Parev Sireliner, Mezi Hamar, Aisor Bidigartam, Avedaranes Tovanu, Dasne Hingerot, Kuluche, Arachin Minchebutero Tamarnere, Yegek Lesenk Mer de Rochachoske. Yesem Jeshmarit Vorte, Yev im Hyres, Meshagne. Amenju vor im Verase u Buduch Chiperer, Gugedrezaniga. An vor Buduch Gepere, Gemakrezaniga, vor Bessial Aveli Buduch Pere. Tuk Hima Makurek, Ein Hoskov, Word sezi choserem. Im meches getzek, u yes zer mech. Inchpes, juge chigernar ink niren beduch perel, yete vortin vra hastadvats chilla. Nun besal, tuk chekernar, yete im vras hastadvats chillak. Yes vortnem, u tuk jugernek. An vor im vras hastadvatze, yev yes anor vra, aniga shat beduch bidi pere. Vasen zi, anons inzim panma. Vasen zi, aran zin zi, pam me checker narinel. Yete mege im vras hastadvats che, aniga jugim bes turs tsikvats u chortsadze, yev gjoven zanunk u grage geneden u gairin. Yete tuk im meches genak, yev im hosker sat ser mech genan, inch vor uzek bidi khntrek u bidi latsezi. Asov im hairis para vorvetsav, vor besi tuk shat beduk perek. U im ashagertnere selak der ortne ir surp khoske uremen Jesus khoske se yesem jishmarit vorte yev yete menk iren gabvats menank yete menk ir vra hastadvink iraves pidigernank hokevor bduch perel mer gyankin mech yete guzenk vor mer gyank bduch unenank mer gyankin mech iraves petke Jesusin gabvats menank Եթե իրեն գաբված մնանք, իրապես սնունդ կստանանք եւ կմեծնանք եւ գաջինք մեր հոգեվոր յանքին մեջ եւ այդպես բդուղ կնանք բերել Աստծո թակավորության համար եւ անշուշտ իր փառքին համար եւ մեր յանքին համար ալ Հիսուս կսե իր աշակերներուն եւ մեզի որ առանց իրեն փամը չենք կնար գադարել փամը չենք կնարնել ուրեմն ես չեմ գնար հոգեվոր բդուղ բերել Իմ գարողությունովս, իմ ուժովս, իմ վարպետությունովս, փամը պիտի չգնամ ընել, եւ բդուղ պիտի չգնամ բերել, բայց եթե Հիսուսին գաված մնամ, եթե իր խոսքը իմ սրտիս մեջ մնա, իմ գյանքս, որ գաբրիմ, բարձաբես բդուղ պիտի բերե, ավելորդ փամը պետ չունի ընելու, բայց եթե Հիսուսին գաված եմ եւ իր խոսքը իմ մեջս է, ուրեմն այդ սնունդը կստանամ, Եվ ջուղ մնեմ, որ իրապես կապված է ճշմարիտ որդին, եւ այդպես բդուղ կբերե։ Բայց եթե գուզենք աշխույժ եւ արթուն եւ բդղափեր հոգեոր գյանք ունենալ, պետք է վստահանք, որ Հիսուսին կապված ենք։ Եվ իր խոսքերը մեր մեջն է։ Այն ժամանակ մեր գյանքը հոգեոր բդուղ պիտի բերե։ Բայց եթե չենք կապված, եթե հոգևոր բդուղ չենք տեսնար մեր կյանքին մեջ, պետք է զգուշանանք, քանի որ Հիսուս նաև գսե, որ այդ ճյուղերը իր հայրը կգդրե, եւ այդ ճյուղերը, որ Հիսուսեն բաժնված են եւ Հիսուսին չեն կապված, չորցած ճյուղեր են, սնուն չեն ստանար, չորցած են ու մեռած են, եւ իրավես այդ ճյուղերը պիտի հավաքե եւ գրագին մեջ նետե, քանի որ բդուղ չեն բերեր, օգուտ չունին։ Ուրեմն պետք է վստահանք, որ իրապես կապված ենք Հիսուսին, կստանանք այդ հոգևոր սնունդը, իր խոսքը մեր մեջն է, եւ իրապես մեր յանքին մեջ բդուղ ունենք, հոգևոր բդուղ ունենք, Աստծո թակավորության համար եւ իր փառքին համար։ Բայց ի՞նչ են այս հոգևոր բդուղները։ Քաղաքացիս քրկին մեջ կգարցանք 5-րդ գլուխը, 23-րդ եւ 27-րդ համարները հայտնի գնեն, թե ի՞նչ են այս բդուղները։ Հոգին բդուղը այս է. Սեր Ուրախություն, խաղաղություն, երկայնմտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուժգալություն, այսպիսի բաներութեմ օրենք չգա։ Ուրեմն այս են հոգևոր բդուղները։ Ուրեմն մեր հարցը ասիգա է, այս բդուղները ունինք մեր կյանքին մեջ, ունինք սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնմտություն, հայտնի այս բդուղները, եւ եթե չունինք այս բդուղները, Պետք է զգուշանանք եւ մտածենք, իրապես կապված եմ Հիսուսին, այդ հոգևոր սնունդը կստանամ։
իրաբես կապված եմ ճշմարիտ որդին, կամ միան ջուղ մնեմ, որ չորցած է և թուրց սկված է։ Ուրեմն, պետք է վստահանք, որ ուրիշ բանի վրա մեր կյանքը չի հաստատենք, ուրիշ բանի վրա չի կապվինք, միայն Հիսուսին կապված ըլանք և իրեն խոսքերը մեր սրդերուն մեջը լա, միայն այդպես կրնանք այդ հոգևոր սնունդը ստանալ և կրնանք այս հոգևոր բդուղը բերել մեր կյանքին մեջ և Աստուծո թագավորությանը համար։ Ուրեմն կապված մնանք Հիսուսին, իրապես մեր կյանքը, մեր բոլոր էությունը իր վրա հաստատենք և մնանք իր մեջ, իր խոսքերուն մեջ մնանք, որպեսի բդուղ բերենք և վստահ ըլանք, թե իրապես կապված ենք Հիսուսին և իրապես Տերոջ Աստծո թագավորությանը կպատկանենք և կնանք այս հոգևոր բդուղները բերել, որպեսի ուրիշները օրհնվին և իրապես որ ասված օրհնենք մեր կյանքով և մեր բոլոր էությունովը. Դեր օրհնեցես։